լինեն ու կպատասխանեն։ Ինչքանով կազդի այս հարցը մեդալ երկու կողմ ունի։ Եթե մենք միրի հետ կապված ու մնացած պատժամիջոցների հետ կապված որևէ քայլեր չենք կատարում, դա ինչպես կազդի, եւ եթե կատարում ենք, դա ինչպես կազդի։ Որտեւ շատ դեպքերում մեր բանկային համակարգը, եթե փորձի շրջանցել պատժամիջոցները, մեր բանկային համակարգը կհայտնվի աշխարհից մեկուսացած վիճակում, ինչը մեր ոչ միայն ֆինանսական ոլորտին, այլև իրական հատվածին կդնի լուրջ խնդիրների առաջ։ Ու առիթից օգտվելով ուզում եմ մի բան էլ հիշեցնել, Տիկին Կարապետյանը սկզբից նշեց ընդդիմադիր պատգամավորների քվեարկության մասին, ես էլ ուզում եմ հիշեցնել, որ որպես տնտեսական հանձնաժողովի անդամ և որպես էներգետիկայի հանձնաժողովի անդամ Եվրանեստում մասնակցել եմ երկու նիստերին, որին մեր ընդդիմադիր գործընկերները մասնակցել են առաջին 5 րոպեն։ Սա ասում եմ, որտեղ սա հարաբերականն է, բաց դուք կարող եք բացել տեսակցությունները նայել, այդ զեկույցների ժամանակ Հայաստանի նկատմամբ կոնկրետ մեղադրական հայտարարություններ են հնչել նաև սանկցիաները շրջանցելու հնարավորությունների առումով, որին պատասխանել ենք ու հիմնավորել ենք, որ նման բան չկա, եւ այս առումով ուզում եմ ասել, այդ երկսայր սուրը, այսինքն պետք է համնայել պատժամիջոցները չշրջանցելու ռիսկերը եւ շրջանցելու ռիսկերը։ Իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը այսօր շատ հավասարակշռված եւ զգուշավոր դիրքորոշում է որդեգրում ու միրի քարտերի սպասարկումը, բացի ՎՏԲ բանկից մնացած բանկերում արգելու որոշումը, իմ կարծիքով լուրջ հավասարակշռված եւ ամեն ինչ հաշվի առնող որոշում է եղել։ Իսկ դետալների մասին կխնդրեմ կենտրոնական բանկից մեկնաբանություն ուզեք, կարծում եմ այնտեղ ավելի հստակ պատասխան